ամսի 19-ին լույս 20 գիշերը հարձակվել են վերևից, խնդրում եմ նայեք այն վերևից, տեսնում եք, շշերով վառել էին ամբողջ տանիքս, այրվելա, բարձացել էին, ստեղ գոռում էին, գոչում էին, մի խումբ ջահելներ, ես չգիտեմ, մենք վախից իջել ենք ներքև, իմ տունը ներքևն է, մի հատ խնդրում եմ, հլը տեսեք ինչ է ստեղ կատարվում, երկու գումարտակ պաժարնի այստեղից չեն մոտիկանում, վախենում էին գային, իմ 15 տարեկան երեխեն ու ես, մեկ է հաշվանդամ աղջիկս ենք, այս պաժարը հանգցրի հողով, բենզինը, խայտառակ վիճակ, գնացել եմ հաջորդ օրը թաղապետարան, դիմում եմ ներկայացրել, որ 10 օրում կարձագանքն է, երևի դե այս իրավիճակները ավարտվեր, է կարկուտը ծեծած տեղն է, ոնց որ ասած ծեծում, ամսի 29-ին ես չեմ կարա բարով բացատրեմ, ես ինադու չեմ թողում, որ կպնեն, մի հատ խնդրում եմ նկարանեք, տեսեք ինչ է կատարվել, տանիքիս ամբողջ տրուբաները, այս փոթորիկի ժամանակ, սա թիթեղները տռել էր, տրուբաները վայրակի նման, գրաժդանսկի հատնված, մտել են իմ տնից, սաղ այդ 4 մետրանոց տրուբաները, ես այդ չեմ պատկերացնում, ինչ պետք անեին, ամբողջ պոկել են, հեսա հարևանից, սաղ պաժար տալով, հարևանից ես սետկայից սարքած է տրուբայից դուրը, ինչ պտի անեիք դուք, վայրակն էր, ոչ մի ոստիկանով, ոստիկան հագուստով ես չեմ տեսել նման բան, մտան ներս, խնդրում եմ եկեք ներս մի հատ տեսեք, այրել են ամբողջ տունը, ես որդին է, իմ երեխեքը վախեցած են, ես հիմա խնդրում եմ մի հատ եկեք իմ հաշվանդամ երեխուն տեսեք, 20 տարեկան աղջիկա, ամսի 29-ին ոստիկաններն են, մի կետ գրկած պատգարակը չեն մտնում ստեղ, տեղափոխել են Էրեբունի հիվանդանոց, առաջի օգնությունը ցույց են տվել, հիմա բերել եմ տուն, ես խնդրում եմ ձեզ մի հատ մտեք ես պաժարը նայեք տան, մի հատ իջնենք երեխուս նայեք, գլորել են ներքև, ես թաղապետարանի դիմում սա, որ ես ներկայացրել եմ, մինչև որս ոչ մի արձագանք չկա, հեսա խնդրում եմ նայեք, ես Էրեբունու թուղթը տվել են, որ հրատապ կարիք ունի շտապ, նևրոզի հետ կապված, լրիվ ներվային, ես հիմա իրանց տերմինները չեմ կարող կրկնել, չէ հուզված եմ, այս թուղթը ինձ տվել են ձեռս, ասմա գնա 250,000 մոտի կամ պետ պատվեր բեր, ինչ անեմ երեխուս վեկալ եմ, սենց հա, բոշայություն անեմ, գնամ նստեմ քաղաքապետարան դեմը, քաղաքացիական հագուստով, բայց ոստիկանների կողմն են կանգնած, այդ թիթեղները վերցել են, որ այնտեղ պատնեշ սարքեն, ոստիկանները հետ են կանգնած, ինչ չի թվում, որ ցուցարարը կգար կկանգներ ու նորմալ կներ էլի, հետի ոստիկանները հետ կանգնած, հենց իրանք էին, քաղաքացիական հագուստով ոստիկանները էին, ահա որ տեսաններ, թե ոնց էին այդ մարդիկ մտնում ջարդում, տունը նստած այստեղ մտել ենք, չենք ելում ստեղից, ճաղմուկեր, ինչ կրակոցներ էր, ինչ վտանգեր, ասենք հրաշքով փրկվել ենք մենք, երկու անգամ իմ տղային են տարել նկարի համար, ինչ որ չգիտեմ, ֆիդայիներից մեկի նկարներ գտել ցույցերից հետո առավոտյան, վերևս այթաղից էր գտել, նկարի համար տարել էին բաժին ու մոտ 3 ժամ պահեցին, ամբողջ փողոցը ոստիկաններ էին, գիշերը քնած էին, առավոտը արդեն մեր հարևաններն էին, մենք ապրում էինք, ինչո՞ւ խնդիր է լինում օգնելու, մենք չենք զլանում, անգամ տղաս աթոռա սարքելի անց համար նստել են, բայց դա էլ չխանգարեց, որ իրանք այդքանի հետ հանդերս տանեին, հա, այ իրանց եմ գնացել պաժարի ժամանակ տնից հանել, զենքերով եկան մեր դեմը կտրեցին, հա, իդեպ 6 տարեկան երեխաս արդեն նորմալ է ընդունում այդ կրակոցները, զենքերը տեսնում էր, ոնց են գնում գալիս, ինքը ամեն ինչ արդեն, չգիտեմ, սովորական բան է, մենք պատրաստ ենք պատերազմին, իմ 6 տարեկան տղեն պատրաստ է պատերազմին, ինքը կրակոցներից չի վախենում։